Ամրուլ լրատվականին հայտնի դարձավ, որ 44-օրյա պատերազմի հերոս Մխիթար Գալեյանի հորը Գարի Գալեյանին Վարդաշեն քրեակատարողական հիմնարկից տեղափոխել են Աստղիկ բժշկական կենտրոն, որտեղ նրան հետազոտել են և ասել են, որ կրկին հետազոտման անհրաժեշտություն կլինի։ Նշենք, որ սեպտեմբերի 9-ին դատանը բավարարել էր Գարի Գալեյանին կալանավորելու միջնորդությունը։ Վերջինիս փաստաբան Վահան Հովանիսյանի պնդմամբ կալանքն անթույլատրելի է, քանի որ Գալեյանն ունի պատժի և կալանքի կրման խոչընդոտող 3 հիվանդություն։ Դատանի որոշումը բողոքարկվել է Հայաստանի Հանրապետության վերաքննիչ դատարան։ Գարի Գալեյանը 44-օրյա պատերազմում զոհված Մխիթար Գալեյանի հայրն է։ Քնչական կոմիտեն նշենք, որ պաշտոնապես հայտնել էր, որ Գալեյանի անձնական խուզարկության վերջինիս մոտ հայտնաբերվել և վերցվել էր պոլիէթիլենային տոպրակ, որի մեջ առկա են եղել 3 միանման պոլիէթիլենային փաթեթ, համապատասխանաբար 1.59 գրամ, 1.51 գրամ և 1.60 գրամ ընդհանուր քաշերով մարիխուանա տեսակի թմրամիջոցի նմանվող յուրահատուկ հոտով դեղնական անչավուն զանգվածներ։ Ոստիկանության փորձագիտական կենտրոնից ստացված եզրակացության համաձայն նրա մոտ հայտնաբերված նյութը հանդիսանում է մարիխուանա տեսակի թմրամիջոց։